Շատ կարճ ժամանակ առաջ, եթե ես նկարահանվեի ու այսպիսի քամի բարձրանար ու մազերս այսպես խառներ, ես անմիջապես կգցեի տրամադրությունս ու չէի նկարահանվի։ Հիմա ես ինձ շատ լավ եմ զգում։ Խառնված մազերով անգամ ինձ հրաշալի եմ զգում, որովհետև կարևորում եմ բնության հետ կապը ու նաև կարևորում եմ այս քամին։ Եթե այս պահին ես այստեղ եմ ու նաև այստեղ է քամին, նշանակում է հենց այդպես էլ պետք է լիներ։ Ու ինձ մնում է միայն դրական կողմից նայել այս ամենին ու դրական գնահատական տալ, որովհետև եթե ես նեղվեմ, որովհետև եթե ես լարվեմ, որովհետև եթե ես դադարեցնեմ նկարահանումը, դուք այս տեսանյութը չեք կարողանա տեսնել, որովհետև կյանքը իրականում այնքան էլ իդեալական չէ, որքան մենք ներկայացնում ենք սոցցանցերում։ Շատ հաճախ արևի կողքին կա նաև անձրև, կա նաև քամի, ու շատ կարևոր է, որ մենք լավ հարաբերություններ ունենանք ինչպես արևի հետ, այնպես էլ քամու և անձրևի։ Ի դեպ, ավելի քան 10 շաբաթ է, ինչ ես շաքար ու խմոր չեմ ուտում, ու ինձ հաճախ երբ հարցնում են, թե ինչպես ես դիմանում, ես ասում եմ՝ չեմ դիմանում, ես սիրով եմ ընտրել այդ ճանապարհը, դրա համար էլ այդ ճանապարհը սիրով եմ անցնում։ Նույնը նաև քամին է, երբ դու սիրում ես բնությունը, երբ դու սիրում ես քամին, ապա մազերիդ խառնվածությունը քեզ չի խանգարում, որ դու քեզ լավ զգաս ու շարունակես նկարահանումդ։ Առողջ ապրելը ինքնախնամք է, խաղաղ ապրելը բարեկեցություն։ Միտքդ բաց պահիր, ապրիր սիրո մեջ, հոգ տար քո մասին։